Սիրելի հայրենակիցներ, քիչ առաջ ես վերադարձել եմ ազգային անվտանգության ծառայությունից, պետք է նշեմ, որ գործին այն գործին, որը ներկայացվել է Նիկոլ Փաշինյանի կողմնակից, ասենք, թիմակից, կուսակցակից, Ռոման Ռուստամ Ավաքյանի կողմից, ով իրեն թույլ էր տալիս հայհոյել Արցախում բնակվողներին, անիծել, ամենավերջին նվաստացումներն անել արցախցիների նկատմամբ և փաստացի վիրավորել արցախցի մեր հայրենակիցների ազգային արժանապատվությունը, մենք հաղորդում ենք ներկայացրել հանցագործության մասին, սա քրեական օրենսգրքի 226 հոդվածով պատժելի արարք է և նախատեսում է 3-ից 6 տարվա ազատազրկում։ Ազգային անվտանգության ծառայությունում ես հաստատեցի այս իմ կողմից, մեր կողմից մեղադրանքը և բացատրություն տրվեց այդ մասին մանրամասն, այնպես որ շարունակում ենք մեր պայքարը և որևէ մեկ, ով իրեն թույլ է տալիս նման հանցանք, պիտի պատժվի օրենքի ամբողջ խստությամբ։